Ամիսներ տևած թեժ պայքարի արդյունքում միլիարդատեր գործարար Դոնալդ Թրամփն ու նախկին առաջին տիկին Հիլարի Քլինտոնը ստացան կուսակցական падգամավորների անհրաժեշտ աջակցությունը, որը եւ գործնականում երաշխավորում է նոեմբերին կայանալիք նախագահական ընտրություններում նրանց առաջադրվելու իրավունքը։ Այսպիսով Միացյալ Նահանգների պատմության ընթացքում որպես առաջին կին նախագահ Սպիտակ տուն մուտ գործելու ճանապարհին Հիլարի Քլինտոնի միակ մրցակիցը մնում է իր աղմկահարույց հայտարարություններով աչքի ընկնող Դոնալդ Թրամփը։ Քլինտոն Թրամփ մրցապայքարը գնահատվում է Ամերիկայի պատմության մեջ ամենասկանդալայինը։ Այս երկու թեկնածուններն անցել են արդեն անձնական վիրավորանքների սահմանը։ Աշխարհի գերտերություններից մեկի առաջնորդի դերը ստանձնել ցանկացող երկու թեկնածունների տեսակետները հիմնականում իրար հակասում են։ Եթե Հիլարի Քլինտոնը խոստանում է շարունակել Օբամայի վարչակազմի քաղաքականությունը, ապա Թրամփը սպառնում է գլխի վայր շուռ տալ ամերիկյան քաղաքական գիծը, մասնավորապես արտաքին դիվանագիտության հարցերում։ Ամերիկյան լարված հարաբերությունների ֆոնին հանրապետական Թրամփը չի թաքցնում իր անձնական համակրանքը Կրեմլի ղեկավարի նկատմամբ, համարելով նրան տաղանդավոր եւ ուժեղ անձնավորություն ռուսաստանցիներին Երանի տալիս նման հզոր առաջնորդ ունենալու համար։ Միջդեռ Պուտինի հետ աշխատելու տարիների փորձ կուտակած Քլինտոնը հակադարձում է՝ Պուտինը պարզապես խուլիգան է։ Պուտինի համար աշխարհակաղակականությունը խաղ է զրոյական հաշվով, եթե մեկը հաղթում է, ուրեմն մյուսը պետք է կորցնի։ Սա հնացած, բայց դեռ վտանգավոր սկզբունք է։ Արմատական հայացքներով աչքի ընկնող Թրամփը Ռուսաստանի հարցում բավական զգուշավոր ու հանդուրժող է։ Մենք պարտավոր չենք միշտ հակառակորդ լինել, մենք պետք է շփման եզրեր գտնենք, ելնելով մեր ընդհանուր շահերից, հայտարարում էր Թրամփը։ 4 տարի ամերիկյան դիվանագիտական գերատեսչությունը ղեկավարած Քլինտոնը պնդում է, որ պետք է օգնել Եվրոպային Ռուսաստանից կախվածությունը թուլացնելու համար, իսկ Թրամփը առաջարկում է օգնել Ռուսաստանին, մասնավորապես Սիրիայում օթային հարձակումների հարցում։ Միացյալ Նահանգների առաջնորդած ռազմական դաշինքի ՆԱՏՕ-ի շուրջ տարաձայնությունները երկու թեկնածուների հերակա ամենաթեժ բանավեճի թեմաներից է։ Քլինտոնը չի թաքցնում, անվերապահորեն հավատում է հյուսիսատլանտյան դաշինքի ուժին, Թրամփն էլ համարում է, որ կառույցը վաղուց իրեն սպառել է, և եթե ցանկանում է ինքն իրեն փրկել, ապա պետք է լծվի միգրանտների դեմ պայքարին։ Դեմոկրատ և հանրապետական թեկնածունները թերևս համակարծիք են մեկ հարցում՝ Թեհրանը չպետք է միջուկային զենք ունենա։ Երկուսն էլ պնդում են, որ նախագահության օրոք կանխելու են Իրանի նման փորձերը, սակայն ի տարբերություն Քլինտոնի, Թրամփը բացասական է գնահատում Իրանի հետ գործարքը, խոստանում Սպիտակ տուն մտնելուն պես վերանայել այն։ Չինաստանի հարցում երկու թեկնածուններն էլ մարտական են տրամադրված։ Քլինտոնը վստահեցնում է, թե Պեկինի նկարտումներին դիմակայելու փորձ ունի, հայտարարում է, որ Ամերիկայի նախագահը դառնալու դեպքում ճնշելու է Պեկինին, որպեսզի վերջինս վերանայի մի շարք հարցերում, մասնավորապես մարդու իրավունքների ոլորտում իր քաղաքականությունը։ Թրամփը Չինաստանի մասին իր կարծիքը համառոտ է ձևակերպել։ Պեկինն իր վարած առևտրային քաղաքականությամբ բռնաբարում է Միացյալ Նահանգներին։ Քլինտոն Թրամփ բանավեճը թերևս առավել սուր դրսևորումներ ստանա առաջիկա ամիսներին։ Ամերիկյան մամուլը կատաղի մրցապայքար է կանխատեսում։ Բռնուցաբանները, սակայն, կոչ են անում խուճապի չմատնվել թեկնածուների երբեմն կոշտ ձևակերպումներից ու կոչերից, հիշեցնելով, որ թեկնածուններն ասում են մի բան, ընտրվելու դեպքում անում մեկ այլ բան։